հարկավորությունը եւ հանրությունն ընդհանրապես բողոքում է, որ հարթակում տեսնում է մարդիկ, որոնք միայն խոսում են եւ գործունք այլեր չեն անում։ Չեք կարծում, որ այդ խոսերն էլ է մարդկանց հիասթափություն առաջացնում։ Ընդհանրապես ասած, ասա նույն բաները կրկնվում են։ Ես չի ասի, որ նույն բաները կրկնվում են, չնայած ձեր ասածի մեջ ճշմարտություն կա, բայց խոսքն է ծնում գործողություն։ Մյուս դեպքը դա ուրիշն է։ Կարար լիներ Հայաստանում, օրինակ, զինված հեղաշրջում, այդտեղ արդեն խոսքը չի ծնում, դա արդեն ուրիշ ճանապարհ է։ Մենք գտնում ենք, որ այս պայմաններում Հայաստանում շատ մեծ ցնցում առաջացնելը մի քիչ վտանգավոր է։ Դրա համար պետք է գնալ այն ճանապարհով, որը վերջում ապահովի լեգիտիմ իշխանություն, բայց կարող են լինել մարդկանց ուրիշ խմբեր, որոնք ուրիշ ձևով հարցեր լուծեն։ Պամանը դա տեխնատուր չէ առաջադրում, արդյոք սա պատասխանատվությունից խուսափել չէ, եւ ժողովուրդը ինչպես պետք է հետևի ձեզ, եթե չգիտեն Նիկոլ Փաշինյանը հեռանա, ով է լինելու վարչապետ։ Դուք ճիշտ եք ասում, որ ինչ որ պահի դա անհրաժեշտ է։ Մենք այդ պահը կորոշենք։ Դա անհրաժեշտ է։ Ամենասկզբից փրկության շարժման ժամանակ իմ տեխնատությունն էր դրված, եթե դուք հիշում եք միասնական վարչապետի, դա որևիցե լուրջ դերակատարում չունեցավ։ Փոփոխության մասին է խոսվում, որ լիդերների փոփոխությունը հնարավոր է ավելի մեծ զանգվածներ հավաքի։ Ո՞նց եք այս տեսակը։ Ես կարծում եմ, որ այն կոմիտեն, որ ստեղծվել է, դա Աստծո կողմից ստեղծված ինչ-որ կոմիտե չի։ Դա կոմիտեն ստեղծվել է ամսի 19-ին 20-ին հրատապ այդ դեպքերի հետ կապված։ Կոմիտեն պետք է անդլայնվի, կարող են ինչ-որ մարդիկ դուրս գան, ուրիշ մարդիկ մտնեն, նոր մարմիններ ստեղծվեն, ես չեմ բացառում այդ բանը, ու ես կարծում եմ, որ այդ ճանապարհով մենք պետք է գնանք։